Ողջույն։ Իրազեկ քաղաքացի հաղորդաշարի շրջանակներում այսօր կխոսենք պրոբացիայի ինստիտուտի մասին։ Պրոբացիան, պրոբացիայի շահառուի սոցիալական վերաինտեգրման նպատակով, նրա նկատմամբ օրենքով սահմանված կարգով կիրառված այլընտրանքային խափանման միջոցների, ազատությունից զրկելու հետ չկապված պատիժների, անվտանգության միջոցների, պատիժը պայմանականորեն չկիրառելու եւ պատիժից պայմանական վաղաժամկետ ազատելու հետևանքով փորձաշրջան նշանակելու, պատիժի կրումից ազատելու, պատիժի կրումը հետաձգելու նկատմամբ վերահսկողության կատարումն ու վերասոցիալականացման իրականացումն է հասարակությունում։ Այսպես, պրոբացիան նշանակում է փորձություն, փորձաշրջան։ Պրոբացիան այլընտրանքային ազատազրկման միջոց է, հատկապես թեթև և միջին ծանրության հանցագործություն կատարած անձանց համար, հիմնվելով սոցիալ մանկավարժական սկզբունքների վրա և բնութագրվում է նրանց նկատմամբ վերահսկողություն սահմանելու և օգնություն տրամադրելու համակցությամբ։ Այլ կերպ, պրոբացիան հանցագործության համար մեղավոր ճանաչված անձի նկատմամբ դատական ակտով նշանակված պատճի և հարկադրանքի այլ միջոցների կատարման միջոցով սոցիալական արդարության վերականգնումն է։ Պրոբացիոն ծառայողը սկզբում պարզում է հանցագործություն կատարելու շարժառիթները, հանցան կատարած անձի անցյալը, ինչպես նաև ներկա պահին նրա ընտանեկան, սոցիալական, հոգեկան վիճակը, հասկանում է առկա խնդիրները, ապա մշակում անհատական ծրագիր, աջակցելով անհրաժեշտ հոգեբանական, իրավաբանական կամ այլ խորհրդատվությամբ։ Պրոբացիայի ծառայությունը տարբերակում է պրոբացիայի յուրաքանչյուր շահառուին, մշակում է նրա ուղման, վերասոցիալականացման և օրինապահ վարքագիծը խթանելու անհատական ծրագիր, հաշվի առնելով կատարած հանցանքը և անձի սոցիալ-հոգեբանական վիճակը, ինչպես նաև անչափահասների լավագույն շահը։ Հաշվի են առնվում անչափահասների մտավոր և ֆիզիկական կարիքները, այդ կարիքների բավարարման համար համապատասխան խնամքի առկայությունը, անչափահասի զարգացման համար ծնողի և ընտանիքի այլ անդամների հետ շփվելու կարևորությունը, ինչպես նաև անչափահասի մշակութային, լեզվական, հոգևոր կամ կրոնական կապերը և դաստիարակությունն ու նշանակությունն ընտանեկան միջավայրում և այլ կարիքները և պահանջները։ Պետք է նշել, որ որոշ երկրներում, հատկապես Հունգարիայում և Լեհաստանում, պրոբացիոն ծառայությունը սկզբում թույլատրվել է իրականացնել միայն անչափահասների նկատմամբ և դրանով զբաղվել են հատուկ սոցիալական աշխատողները։ Այսպիսով, պրոբացիան հանցան կատարած անձին հնարավորություն և աջակցություն տալու միջոցով օգնում է նրան ուղղվել, վերադաստիարակվել, վերասոցիալականացվել, ինչն էլ հետագայում կնվազեցնի հանցագործությունների կրկնակիությանը։